Այսօր մեր զրուցակիցն է Բարձունքի համահիմնադիր Գեղա Մոհանյանը։ Բարի օր։ Ինչու է կարևոր հասարակական ակտիվությունը եւ ինչու է հենց այս պահին կարևոր։ Հասարակական ակտիվությունը իրականում միշտ է կարևոր, որովհետեւ իր վրա է հիմնված ամեն ինչ։ Ես իմ կյանքի փոքրիկ փորձով եկել եմ դրան, որ հա կան տարբեր գիտական ճյուղեր, կան մասնագիտություններ, կան, չգիտեմ, ստրուկտուրաներ, ինչ որ համակարգեր, պետություն եւ այլն, բայց երբ որ մարդը կամավոր չի իր ներսում, այսինքն չի ուզում, որ լավ լինի, երբեք լավ չի լինում։ Այդ համակարգերը չեն բավարարում, որպեսզի լավ լինի։ Նույն այդ պետական համակարգերն են թերի, նույն միջազգային համակարգերն են թերի։ Ու աշխարհը այսօր կարող ենք ասել այս վիճակին է նաև այդ կամավորների շնորհիվ, դրական առումով եմ ասում։ Ու երբ որ համակարգերը չեն կարողանում խնդիր լուծել, այդ ժամանակ դուրս է գալիս կամավորը, մարդը, մեզանից յուրաքանչյուր, ու ասում է, չէ, այս սենց պետք է լինի։ Ու ինքը ասում է, այդ իր խղճով ստեղծված ինչ-որ բնական օրենքներով, որը գուցե մեկի մոտ եզերքից է գալիս, մեկի մոտ իր սրտից եւ այլն։ Որքանով է լսելի լինում այդ ձայնը։ Այդ արդեն այդ մարդու գործունեության կամքից է կախված ու իր ծավալած գործունեությունից։ Կան հեղինակություններ այդ ոլորտում, որոնց ձայնը շատ հեշտ լսելի է դառնում, որոնց կողքը համախմբում են մարդիկ, ինչպիսին են նրանք։ Հեղինակություններ կարամ նշեմ, բայց իրականում այս ոլորտը այնպիսին է, որ այդ տեսակի մարդիկ, ովքեր հանուն ընդհանուր բարօրության են ծավալում իրանց գործունեությունը, իրանք տեսակով համայնքային են, այսինքն իրանց կերպարով չեն ի հայտ գալիս, որ ես եմ ու կամ, այլ ավելի համայնքային մտածողություն ունեն։ Այդ իմ ասածը նաև ստուգի չէ, այսինքն եթե մարդը տենց իր կերպարի վրա է դնում եւ այլն, կարելի է ինչ-որտեղ կասկածել իր մղումների վրա։ Բայց կամավորներ շատ կան, որոնք պատմությունը գծել են նաև Ժաննա Դարտից սկսած, հա, պատմական ուղին։ Մինչև մեր հայ կամավորներ։ Նույն Արցախյան առաջի պատերազմը շարժումը 88-ին ոնց սկսեց։ Եթե անդրադառնանք Բարձունքի ստեղծմանը, գիտենք, որ պատերազմից հետո անմիջապես ստեղծեցիք։ Կպատմեք մեզ։ Պատերազմից վերադառնալուց հետո ես նոյեմբերի 8-ին եմ վերադարձել, մեկ գիշեր թողեցին հանգիստ քնեմ այստեղ, հաջորդ օրը ստորագրվեց այդ տխրա արճակ փաստաթուղթը։ Ու արդեն ընկերներ կորցրած, սահմանից վերադարձած, ծանր հոգեվիճակ էր, բայց փաստաթուղթը ավելի սրեց, կարելի ասել ինչ որտեղ իմ աստազրկում էր այդ կռիվը, այդ զոհողությունները, որ եղան, ու այդ բարձր էմոցիոնալ դաշտի մեջ ձևավորվեց մի հատ միավորում ասեմ, չգիտեմ։ Իրականում մենք այդ ժամանակ հասկանում ենք, որ էմոցիոնալ բարձր ֆոն է տիրում ու այդ էներգիան պետք է օգտագործել հանուն երկրի, որտեղ այդ բարձր այդ էներգիան կարա քանդի, այդ կարա ինչ-որ մի բան դառնա։ Ու այդքանը հասկանալով մենք միանգամից երևի նոյեմբերի 12-ն էր, թե 13-ն էր, ես ուղիղ եթեր մտա, ասացի, որ կամավորներ ենք հավաքագրում մասնագիտական բոլոր ասպարեզներում, ոլորտներում, մոտավորապես 700 մարդ է կամավորագրվել, ու այդ ժամանակ մենք նաև գիտակցում ենք, որ այդ 700-ը տենց այդ 700-ի մեծ մասը այդ բարձր բանի վրա տենց իրանց պլյուսները շարում էին, մտնում էին, գրանցվում էին, իրանց մասնագիտությունները գրում էին, պետք է պակասեր այդ թիվը, բայց դա 700-ը այնպիսի թիվ էր, որ տակը էլի մեծ թիվ էր մնալու, այդ էլ էինք հասկանում, ու այդ նախաձեռնությունը արագ վերածեցինք կազմակերպության, ընդհանրապես
մեկ ամիս հետո արդեն ինքը դարձավ հասարակական կազմակերպություն, վերցրեցինք շինություն բարեկամության վրա, վարձակալությամբ իհարկե, ու սկսեցինք հենց կամավորական ուժերով վերանորոգել, որտեղ մենք համոզված էինք, որ մի հատ տաքուկ անկյունա պետք, ռազմավարական կենտրոն դրեցինք անունը, գիտակրթական ռազմավարական կենտրոն, որտեղ տեղի են ունենում նաև այդ տարբեր ոլորտների հանդիպումները, քննարկումները, ու հունվարի 28-ին բացում արեցինք, այսինքն ընդամենը 2-3 ամիս հետո, ու հունվարի 28-ին արդեն օֆիցիալ գրանցված այդ 700-ից մնաց 90 մարդ, բայց այդ մեզ գոհացնող թիվեր 90 մարդ, ով որ գրանցվում է մի հատ կազմակերպության մեջ, նորաբաց ու իր վստահությունն ու ներդրումն է դնում, ու այդպես սկսեցինք, հիմա արդեն 140 անդամ ունենք, այդ աճը կարևոր է, որովհետև եթե անգամ ավելի քիչ է ներ աճը, ինքը ցուցիչ է, այսինքն չես պակասել, ավելացել ես, դա խոսում է քո գործունեության մասին։ Սահմանեցինք 6-ամսյա պլան ինքներս մեզ համար, ու սկսեցինք աշխատել, որպեսզի հասկանանք այդ բաժինները ոնց են աշխատում, ինքնավարություն ենք տվել բաժիններին, ասենք տնտեսագետները հավաքվել են, իրանք իրանց մեջ որոշել են ինչ պետք է անեն, ինչ կարան անեն, չգիտեմ, մեդիա բաժին, IT բաժին, ինժիներների բաժին եւ այլն։ Ու օգոստոսին ունեցանք 6-ամսյակի փակում, որից հետո մենք արդեն մի քիչ հանգստացած, մի քիչ մշակումներ արած, քննարկումներ արած եկանք այն եզրահանգման, որ որոշեցինք սահմանել մեր միջնաժամկետ նպատակը ներբարձունքային, հայտարարություն արեցինք ու հրապարակեցինք, որ մեր առաջիկա 4-5 տարվա ամբողջ ներուժը ուղղվելու է կրթական ոլորտի վրա, որտեվ նույն 6-ամսվա ընթացքում աշխատանքներ ծավալելուց մենք տեսանք, որ ուրճացված են շատ թվեր ու շատ մտքեր ուրճացված են տարբեր ոլորտներում, որ ասում մենք ունենք ինժիներներ, պետությունը չօգտագործում այդ ինժիներների ռեսուրսը, մենք ունենք, չգիտեմ, IT-շնիկներ, մենք ունենք էսի մինչեր։ Իրականում փորձը ցույց տվեց այդ 6-ամսվա աշխատանքը, որ տարբեր ոլորտներում լիքը մասնագետներ ուղղակի գոյություն չունեն։ Հայաստանում չկա որակով մասնագետ ինչ որ ոլորտներում։ Ու եւ դա, եւ քաղաքացու, որպես քաղաքացի մարդու կերպարի ձևավորումը, որպես հայ մարդու կերպարի ձևավորումը, այդ ամեն ինչը տանում է դեպի դպրոց։ Դպրոցը ես լայն եմ ասում, էլի, ես ասեմ դպրոց, դուք հասկացեք, որ դա ծնված օրվանից մինչև դու պատրաստ ես սովորել։ Մինչև դու, հա, ինքդ պատրաստ ես արդեն ինքնակրթվելու, քեզ պետք չի ինչ-որ մեկը համոզի, որ դու սովորես։ Ու հիմա արդեն մեկ ամիսա աշխատում ենք կրթական տարբեր պրոյեկտների վրա, այսինքն մեր բաժինները չեն քանդվել, մեր բաժինները շարունակում են իրանց աշխատանքը, բայց իրանց մոտ էլ մոտիվը կրթական է լինելու, բայց չենք բացառում նա այդ 6-ամսվա ընթացքում արված պրոյեկտները, նախագծերը, ու նաև եթե էլի լավ նախագծերը են, կառույցի ֆիլիսոփայությունը թույլ է տալիս, որ զբաղվեն, այսինքն պարտադիր չի ասենք կրթականին, այսինքն տնտեսագետները հիմա քննարկումներ են անում սոցիալական ձեռնարկատիրություն ստեղծելու համար, որը կրկին նախադեպ կլինի էլ երկրում, որ հասարակական կազմակերպությունը ինչ որ պատկերացրեք գործարան է ստեղծում, որտեղ մարդիկ աշխատատեղ են ունենում ու շահույթն էլ գնում է էլի հանրային գործի մեջ, հա, դերվում։ Հրաշալի կլինի։ Հիմա իրավաբանական խմբի հետ քննարկումներ են անում, օրենքը ինչա թույլ տալիս, որ փորձենք ինչ-որ բաներ անենք այդ ասպարեզում, այսինքն ես մեր միջնաժամկետ նպատակը չի խանգարելու, որ այդ աշխատանքները մի քիչ այլ ասպարեզում գոյանան։ Կրթական
ծրագրերից մեկը հիմա հենց ես եմ ներգրաված դրանց մեջ, մշակում ենք հետևյալը, ուզում ենք իրականությունից կտրված դպրոցը մի քիչ մոտեցնենք իրականության, այսինքն փորձելու ենք հանրային լուր դեմքերի, կամավորների, կայացած մասնագետների լուրջ խմբեր սարքենք, որոնք պատրաստ են կամավոր այցելեն դպրոցներ, ոչ թե ժամանակին, որ մեր մոտ գալիս էին դպրոց մի հատ, չգիտեմ, դահլիճում ձևական հա ինչ-որ բան էին կարդում, այլ փոքրիկ համակարգ ենք սարքել, որը փորձելու ենք նախարարության հետ համաձայնեցնենք ու դպրոցների հետ աշխատել։ Իսկ դպրոցը պատրաստ է համագործակցության, որովհետև այնպեսի կարծրացած կառույց է, ես դպրոցական երեխա ունեմ։ Մենք դրան ուրիշ լուծում ենք տվել, մենք ցույց կտանք, մենք ինչ ենք տալու դպրոցին ու մրցույթ կհայտարենք ու դպրոցները կմասնակցեն մեր դպրոցին, որ դպրոցը շահի, մի քանի ամսով կգնանք իրանց դպրոց։ Հետաքրքիր։ Հակառակ կողմից թող դպրոցները շահագրգռված լինեն։ Պասենք լրացուցիչը փաստորեն։ Առաջիկա ամիսներին, հա, մեր մասին կլսեք։ Կարող է չաշխատեր։ Հա, նման մի ծրագիր կա, որ արդեն ահագին մարդիկ են ներգրավել, կամավորներ։ Հիմա արդեն ծրագրերի վրա ենք աշխատում։ Որտեվ այսօրվա երեխեն վաղվա մեր օրնա, մեր երկիրը, այսինքն եթե մենք դիտարկում ենք, որ 20-ից 40 տարեկան մարդն է, չգիտեմ, շարժող այդ բանը, տանողը, մենք պետք է վաղվա այդ մարդուն, այսօր պատրաստենք, որտեվ մեզ չեն պատրաստը, մենք ասենք ես 90-ականների ծնված, չգիտեմ, 90-ականների կեսերից սկսած դպրոց եմ գնացել, այդ ժամանակ եկեք հիշենք ինչ էր մեր դպրոցի վիճակը։ Եկեք չհիշենք, էլի։ Եկեք ուղղակի չհիշենք։ Եկեք չհիշենք, հիշելու բան չի։ Շատ ծանր է դրա մասին հիշենք։ Դրա մասին մեր այսօրվա օրը այսպեսին է, որտեվ երեք մեր դպրոցը այդպեսին էր։ Իսկ երեխաների կողմից, եթե արդեն ինչ-որ բաներ սկսել եք, նկատել եք հետաքրքրություն, այսինքն հիմիկվա երեխաները դպրոցական։ Մենք ինչքանով ենք երիտասարդների ու պատանիների հետ բարբերական շփման մեջ ենք, որտեվ այդ է մեր նաև կառույցի էությունը առնչվում է դրա հետ, անընդհատ պրոյեկտներ, տարբեր էլի։ Դա համառային դպրոցի նկատի ունեք։ Ոչ միայն։ Դա որ տարիքային խումբն է, ես ուղղակի տեղյակ չեմ։ Համառային դպրոցը 16-ից 18 տարեկանների հետ արեցիք։ Օրինակ մեր կառույցի համակարգողներից մեկը Տիգրան Արեգունին, համարյա երկու շաբաթը մեկ մի ուղությամբ մարս գնում է ու կարի մեքենաներ է տանում դպրոցներ, ու մենք հետևական ենք աղջիկների հետ, աղջիկները ձևավորում են այս փոքր բաներ, ու մեր տնտեսագետները հիմա առաջարկել են նաև փոքրիկ ձեռնարկատիրական ինչ-որ առաջարկներ, հա, որ երեխեքին ասենք, այստեղ ինչ բան ա դա, չի գիտեմ, ինչ-որ թեկուս հասարակական ինչ-որ բան է, հա, շապիկներապետ ուղարկեն թող այդ երեխեքը կարան ինչ-որ մի բան վաստակեն, ուրախանան։ Տեսնում են իրանց արած արդյունքը։ Հա, արդեն բավական դպրոցներին կարի մեքենաներ ա բաժանվել վարձունքի կողմից։ Դա հանգանակությունների միջոցով է արվում, դու մարդը հավաքվում։ Հա, վարձունքի ընդհանուր կառույցը աշխատում է անդամավճարներով, ու նաև կան նվիրատվություններ, վարձունքը հովանավոր չունի ու չել կարող ունենալ, որտեղ մենք արգելել ենք համակարգը, որ ինչ-որ մեկը որոշի ասի, ես ինչ լավ կառույց է, ես պատրաստվում հովանավոր եմ, չէ, ինքը կարա նվիրատվություն անի կամ դառնա անդամ մեծ անդամավճարով ընդամենը, ու կան տենց մարդիկ, ովքեր այդքանը գիտակցում են ու մեր կողքին են։ Այսինքն անդամավճարները անհատական են։ Անդամավճարները կա, ունի իր մինիմումը, իսկ մաքսիմումը սահմանում է անդամը ըստ իր կարողությունների, ու շատ հետաքրքիր բան է, էլի, ասենք, չգիտեմ, մեկը քիչ աշխատում, քիչ է տալիս, մեկը շատ աշխատում, շատ է տալիս, բայց իրանք վարձունքում հավասար են։ Հավասար են։ Աշխատում ենք նաև նախադպրոցական երեխեքի հետ, վարձունքում նաև ներկայացումներ են լինում, երեխեքին բերում են, բարձերի մեջ նստում են, տիկնիկային հետաքրքիր հեքիաթներ են նաև, հա, ազատ ֆորմատով։ Մենք նաև այս ծրագրով մի փոքր կարողա փորձենք իմպրովիզանենք,
ու փորձենք բուհի առաջադեմ երեխեքին էլ կապենք դպրոցականների հետ, կան առաջարկներ, հա, պետք է շարժ ապահովել, պետք է այդ վակուումի մեջ վերցրած դպրոցի այդ վակուումը ճեղքել, այդ վակուումը, հա, քանդել ու դպրոցը պետք է պրակտիկայի մեջ լինի, որպեսզի վաղվա մարդը ավելի գործուն լինի։ Իսկ երեխաները ձեզ զապրոս չեն տալիս, որ ինչն է իրանց հետաքրքիր, որովհետև գուցե ինչ-որ մի բան կա, որ մեծերն առաջարկում են, բայց առաջարկի պահանջարկի տեսակցությունը խախտված է, հիմա։ Կան, բայց շատ քիչ։ Իրականում այսօրվա երեխան կտրված է նաև այդ համադրողական մտածողությունը ունենալուց, որովհետև իրանք քառակուսի գիտելիքներ են տալիս։ Եկեղեցու պատմության դասատուն գալիս, ասում է, մենք առաջացել ենք Ադամից ու Եվայից, զանգը տալիս է, երեխեքը գնում են բուլկերն ուտում, գալիս են, կենսաբանության դասատուն գալիս է, ասում է, մենք առաջացել ենք, չգիտեմ, կապիկից կամ ամեոբայից, ու ցավոք սրտի երեխու մոտ հարց չի առաջանում, որ այստեղ հակասություն կա, էլի, եթե մի հատ ասեմ, անկեր, չգիտեմ, Կարապետյան, դուք ուսուցչանոցում խոսում եք, հնարավես քննարկում եք, մենք իրականում ինչից ենք առաջացել, որտեղ հակասում են, չգիտեմ, երրորդն է գալիս, ասում է, մենք ուրիշ մոլորակից ենք եկել, պետք է հասկանալ, որն է իրականությունը, արդյոք ուսուցիչները ունեն այդ մակարդակը, որ երեխին բերեն, դա էլ է կասկածի տակ, որտեղ մեր մանկավարժական համալսարանը, ինչ եմ շեշտում, այդ համալսարանը, որտեղ իբր թե ինքը պետք է բերը հատաներ, ինքը իր ֆունկցիան երևի 10-20%-ով է տան։ Այսպես չէ, ես ընդվորում նյութ էի կարդում, որ հիմիկվա դպրոցները Հայաստանին չէր վերաբերվում, ընդհանուր ոնց էլ համաշխարհային բանով, որ մանկավարժների հիմնական մասը այնքան սպառված է, որ իր միտումը գալ ուղղակի աշխատավարձից աշխատավարձ, կարդալ ու գնալ, այսինքն դրանից ավել ցանկություն անգամ չկա։ Այդ արդեն նորմալ է դարել մեր երկրում։ Շատ ցավալի հարց ենք շոշափում, բայց ցավալին հենց էտա, որ դա նորմալ է դարել մեր երկրում։ Սպառված տեսակ, տալու բան չի։ Որ հա, ուսուցիչը գալիս է, չգիտեմ, պլան են տալիս, ինքը իր պլանով ասենց փորձում է աշխատի, որտեղ դրանք պարտադրված են գերեվից։ Որպես ուսուցիչ Մարիամ փաստում նախկին ուսուցիչ շատ լուրջ խնդիրների առաջակայանում, այնպես որ ամեն խնդիրները պետք է լուծել եւ ներքևից եւ վերևից, այդ պարտադրանք կոչված ծրագրերը պիտի վերանայվեն, փոխվեն, հանվեն եւ հասկանան, ինչ պիտի տանք երեխաներին։ Մի բան էլ ավելացնեմ, այդ ծրագրերն էլ կներեք, այդ ծրագրերն էլ իրականում ծնվում են շատ ուսուցիչների անգործությունից։ Այսինքն ինչի այդ փաստը թելադրվում։ Նաեւ տարբեր տեղերից են թելադրվում, բայց ինչի է անընդհատ ավելանում այդ ցուցակը։ Իմիջած բանակնել էր մի ընթացք այդ ցիկլի մեջ ընկել, որովհետև իրանք, այսինքն ուսուցիչը իր զբաղվածությունը չի ստեղծում, որ իր գլխավոր ֆունկցիան որն է, երեխու սարքի լավ քաղաքացի, լավ մարդ, չէ՞, ու ապագա, չգիտեմ, ինչ որ լուրջ մասնագետ։ Ինքը դա չի անում, իրան համակարգը ասում է, դե որ դու չես անում, ես կանես, ես կանես, մարացնում արդեն խնդիրները, ես կանես, ես կանես, բայց տենց չի լինելու, տենց ուզում է ցուցակը, չգիտեմ, դարձնել շտեմարան, տենց չի աշխատելու։ Դա շատ բան չի։ Բայց ուսուցչին պետքա դարձնել իրական ուսուցիչ, էլի, ու դա մանկավարժական բուհական, չգիտեմ, ակադեմիական բացնա, որ մեր երկրում ցավոք սրտի։ Դե ցավալի շատ բան կա։ Կրթության ոլորտը, հա, այսօր իրականում տենց վատ վիճակում է, ու այնպես չի, որ մենակ մեր երկիրն է կանգնած կրթության։ Չէ, համատարած բոլոր ծնողները բողոքում են դրան։ Անցումային շրջանը, հա, ինչ որ, չգիտեմ, ֆորմալ, ոչ ֆորմալ, ինչ որ տենց պատերազմ նրա գնում, այն ժամանակվա ոչ ֆորմալը հիմա արդեն որոշ երկրներում դարելա ֆորմալ, հիմա կրվեն անում, թե հիմիկվա ոչ ֆորմալ է, այն վախվա ոչ ֆորմալն է, թե այն վախվա ֆորմալ է հիմիկ, ովշեմ։ Հիմնը սպառվել է, նորը դեռ չկա, այս արանքում է մտնվում։ Այդ անցումային փուլի մեջ մենք պետք է ոչ թե, չգիտեմ, այդանք նայենք, ով ինչ է արել, հա, պետք է նայենք։ Ստեղծենք մեր համար։ Բայց մենք նաև այս տարածաշրջանին համահունչ չէ պետք է կարդություն պետք է ստեղծենք, որովհետև, չգիտեմ, ասենք, այդ օրինակը տարբեր տեղեր անդադ բերում են, Բրազիլիայում, ասենք, այն մարդը, որ ոչ ձմեռա տենում, ոչ աշունա տենում, ոչ գարունա տենում, իր մոտ մենակ ամառա ծովա
ծովափա ինքը կարա ունել չունենա շորտիկ շորտիկով տենց ապրի հա տենց ապրի սնունդն էլ ծովում լիքնա իրան ոնց 15 կրթությունը ինչ որ ասենք 2000-2100 մետր վրա ապրող ասենք ինչ որ գյուղում ապրող հայ երեխուն ովը ասենք 4-ած սեզոնա տենում հա ճնամիներով 4-ած ինչ ասես տեսնում ա չես կարա դու ուղակին ինկրթությունը տաս ուզում էի հարցնել ձեզ այ ինչու որոշեցիք որ բարձունքը ոչ թե ռազմամարզական այլ հենց կրթական թե նայել ունեք իսկ բարձունքը չի մերժում ռազմամարզականը որտեվ կրթականի մեջ նաև ռազմական մարզումներն ա ներառվում ուղակի մենք այդպիսի թեև դեռ չենք ձևավորել բայց դա այդտեղ փակագիծը փակված չէ էլի փակված շարունակ շարունակելի եւ մի հատ էլ հարց հայրենասիրականը ինչքանով է ներառված դրա վրա շատ ակցենտավորված է թե դա ուղղակի սահուն ներառված է այդ հայրենասիրական բառը այնքան ծեծված է որ ես չեմ ասում չէ դրա իրական են լավ արժեքի իմաստով է դե մենք գիտենք ինչ ենք հարցնում եւ ու մենք ոչ թե պարտադրել հայրենասիրություն այ արտնացնել երբ դե ազգային բարերի մեջ հաստատ կլինեք փորձեմ Լիլիթ Մարկոսի պես պատասխանել հայրենիքը բարձունքում է եւ կարեւոր հարցերից հա ռեալ ինչ է արվել ինչ է առաջարկում հա մարզերում լինի Երևանում տարբերություններ կան թե ոչ ի՞նչ է արվել օրինակ ինչ են նույն նախագծերը որ աշխատում ենք նախագծերի վրա ինքը պետքա տեղային լինի այսինքն անգամ նույն երկրի մեջ չես կարա քաղաքի կենտրոնում ապրող երեխայի հետ նույն ձևով աշխատես ու նույն ասենք սահմանամերձ ասենք դու երեխու հետ նույն ձևով աշխատես պետքա որոշակիորեն իրան իստու կացից բխի որ ինքը կարողնա հարազատան այդ քո տվածի հետ ու մարզերի վրա շեշտը շատ ենք մի քիչ դնելու չնայած հիմա պիլոտային ծրագիրը Երևանում կանենք ու նաև մենք մարզերում մարզերի հետ աշխատող այլ նախաձեռնությունների, որոնք բարձունքի հետ ուղղակի ընկերական հարաբերությունների մեջ են, մենք փորձում ենք նաև նպաստենք իրանց գործունեությանը։ Այսինքն բարձունքը հիմա փորձում է նաև որոշակի մշակույթ ձևավորի տարբեր կազմակերպությունների մեջ իրար օգնելու մշակույթ ենք ուզում ձևավորենք, այսինքն այդ որ անդադար ասում են ինչի չեն միավորվում, այս հայերը պարակտված են, ինչի չեն միավորվում, այլ մարդ են մարդը այս գործն անում, դու էլ այս գործն ես անում։ Դու պետքա օգնես ընդհանրապես, միավորվելը այդ ֆորմատի մեջ է կայանում։ Համատեղ ծրագիր անել եւ օգնել, որ ինքը ծաղկի։ Հիմա կան առաջիկայում պլաններ այլ նախաձեռնությունների մի փոքր աջակցելու։ Բարձունքի մասնագետները, այդ նվիրյալները, որոնք գրանցվեցին ձեզ մոտ, ինչ մասնագետներ էին եւ ինչ ուղղություններ են լինելու։ Բարձունքում, ինչպես արդեն նշեցի, կան տարբեր բաժիններ, համարյա բոլոր ոլորտներից մասնագետներ կան, ինժիներներ կան, ծրագրավորողներ կան, իրավաբաններ կան, տնտեսագետներ կան, ու իրանք խումբ-խումբ ըստ մասնագիտությունների արդեն փոքրիկ, տենց մեծ համայնքի, բարձունքի մեծ համայնքի մեջ փոքրիկ համայնքներ են ձևավորված, տենց մասնագիտական։ Ու պարբերաբար փորձում ենք համալրել այդ համայնքները, այսինքն մենք չենք ասում վերջ մեր մասնագետները վերջն են ու այսքանն են փակեցինք դարպասները եւ այլն։ Ոչ, բարձունքը իր առաջ նաեւ փոքրիկ նպատակա դրա մեծ համայնք դառնալու։ Սեմինարներ, տրեյնինգներ են կազմակերպում, հա։ Ամբողջ շաբաթը բարձունքում լիա միջոցառումներով ու սեմինարներով։ Իդեպ արդից օգտվում եւս մեկ անգամ ասեմ, բարձունք ռազմավարական կենտրոնի բոլոր սրահները բաց են ցանկացած հայօգուտ գործունեության համար, այսինքն մարդիկ կարան ուղղակի գան դիմեն, ասեն մենք սենց սեմինար ենք ուզում անենք, այս բանով երկրին նպաստելու ու դահլիճը տեխնիկան իրաց դրամայության տակ։ Հրաշալի կլինի։ Հիմա արդեն գործում է, մարդիկ դիմում են գալիս են սեմինարներ են անում։ Հիմա 44 քայլ նախաձեռնությունը ակտիվ օգտագործում է բարձունքի շենքի առաջի կա ընթացքում, անթաց սեմինարներ անում, ադրբեջանագիտություն են անում, առաջի բուժօգնություն են անում, հանդիպումներ մտավորականների տարբեր ոլորտի։
մենք որտեղ ենք ուժեղ, օրինակ ձեր դիտարկումը, որ ճյուղն է, որ Հայաստանում բարձունքի օգնությամբ կարելի է կենտրոնանալ դրա վրա ավելի շատ, որն է, որ ինչու ենք ուժեղ, այ այսքան ուսումնասիրել եք ահագին ժամանակ։ Մի քիչ բարդ հարց է, որտեղ ամեն մասնագիտական խումբ իր կողմը քաշում, ասում աստեղալուծում եւ այլն։ Իսկ ընդհանուր փիլիսոփայության առումով մենք պետք է օգտագործենք այն հանգամանքը, որ մենք արևմուտքի ու արևելքի մեջտեղում ենք, ու պետք է օգտագործենք մեր ազգային առանձնահատկությունները, շատ փակագծերը չբաց։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Մենք էլի կհյուրընկալենք, ավելի մանրամասն կզրուցենք։ Շնորհակալություն, միասին, Իլույս։